Երկար սպասված պատը տբրնիր YouTube-ում վիդյոներ անվերջ դիտիր Հիմա Beeline ունի պատետ Beefree Հիմա Wi-Fi արդեն էլ չես փնտրի Հանգիստ, վիդյո կոլ արա շպվի Գրի գրվի, նայի նայվի, խոսի լսվի YouTube մտիր անվերջ դիտիր Մեկա բայտ պետք չի, հաշվեր պետք չի Ուղակի Beefree Beefree Ծնցիր համացանցը Beefree Համացանցը ծնցիր Beefree Ծնցիր համացանցը Beefree Համացանցը ծնցիր Beefree Ողջույն բոլորի Ինչպես հիշում եք ուղիղ մեկ ամիս առաջ ես եւ Beeline Armenia-ն հայտարարել էին challenge